ne salva pe pacarul Măriev, șară la pot. Dacă am vrut să vor ieși asta barca barca în Valanco, da, el dacă Nicola Dameri, հերթական շոու ծրագրի մասն է եւ բաղկացուցիչ։ Քանի որ ըստ երևույթի տեսնում եք ակնհայտ ու ադրբեջանական ճնշման տակ ինչ քայլերի եւ ինչ ուղղերա շարունակաբար շոու ծրագիր այո։ Պարտական այսօր Սյունիքը պատանի մեջ է տարբեր ուղղություններով ադրբեջանը սադրանքների եւ քարոշչական ճանապարհով կարծեք ո՞վ է նախապատրաստում ավելի մեծ սադրանքի համար այս առնչությամբ ձեր դիտարկումները հաշվի առնելով որ սրա ֆոնին մենք ազգային ժողովի տեսնում ենք ինչ որ այլ իրականություն, իրականություն, որը կարծեք չի առնչվում արկա անվտանգային մարտահրավերներին։ Բարձի վերջից վերադառնամ, այդ իսկ պատճառով մենք լքեցինք ազգային ժողովը, նա որպես ռեմարկա։ Ինչ վերաբերում է Սյունիքին, Սյունիքը այսօր գտնվում է բոլոր գերպետությունների դիզակի որպես խաչմեր։ Հա, ասեն գախնիկ չի, նույն այդ կոմունիկացիաների մասին որ խոսում է, որ պետք է բացվի, որ պետք է ճանապարհները թե երկաթուղին, թե առանձնակ մեքենայի ճանապարհները աշխատեն, դա բոլորի կրկնեն հետաքրքրական մեջ, եւ պարտական չէ, որ Պարսկաստանը բացեց այնտեղ նպատոսակ շահերից Ռուսաստանն է բացում, եւ այլ մնացած պետությունների դեսպանները գրեթե այսօր գտնվում են Սյունիքում, մնացել այնտեղ դերասենյակներ բացեն բոլորը, որ այնտեղ են գտնվում օր ու գիշեր։ Էրդողանի հայտարարությունից պարզ է դառնում, որ Հայաստանը հայկական կողմը դեռ չէ Զանգեզուրին նորից, միայն Պարսկաստանն է զբաղվում։ Հայկական կողմը ու նկատում է կառավարությունը։ Ես չեմ ուզում մեկնաբանեմ, ա ոչ Էրդողանին, ոչ ինչ չեմ մտածում այսօր մեր այսպես կոչված կառավարությունը։ Դեռ կարծեմ փաստը մնում է փաստ, որ Սյունիքը այսօր կրկնեմ հետաքրքրության բոլորի կենտրոնում արկածում, որպես հապ, որպես կաչմեր։ Եվ մի կողմից, հա, Պարսկաստան, Ադրբեջան, Արցախ, Հայաստան։ Եվ այդ նույն այդ մետաքսե ճանապարհը կամ առհասարակ կոմունիկացիաներ, հա, ինքը եթե դու քարտեզը նայ, այդ բարդան չկա։ Տեսնեք ինչքան ինքը հետաքրքիր դիտակ գրավում է սա։ Իսկ այսպիսի ընդդիմություններով, շոուներով հանրության ուշադրությունը չէ շեղում։ Բա ես հենց դրա մասին եմ ասում, որ հիմա իրանք փորձում են շեղել։ Քանի որ մեր հանրությունը շարունակում է խուլու համր մնալ այս կատարվող իրավիճակներին, ես կարծում եմ այդքան Նիկոլի մոտ ինչ-որ մասամբ կստացվի իրա շոու ծրագրերը իրականացնել։ Պարոն Հակոբյան, որպես արդեն արտախորհրդանական քաղաքական ուժի ղեկավար, ինչպես եք տեսնում, հա, այս իրավիճակում պայքարը, ինչ անել եւ ասեմ մենք ինչ ենք անում։ Դուք ինչպես եք գնահատում անդիմության աշխատանքը։ Ընդհանուր ընդհանուր որ ընդդիմության մասին է խոսքը։ Խորհրդանական։ Եվ ես ասեմ ավելի արտախորհրդարաններին եմ դիտարկում որպես 0։ Մենք ինչ ենք անում։ Այո, ակնհայտ է, որ փողոցային պայքարը չստացվեց։ Ինչի՞ պատճառով։ Դնենք, կարծում եմ դրա մասին հիմա պետք չի խոսել, դնենք մի կողմ։ Մենք հիմա փնտրում ենք այլ ճանապարհներ, այլ եղանակներ, այս պայքարը։ Տարբերակներ կան հիմա։ Միանշանակ կան, եւ շուտով չեմ կարող հիմա ասել, շատ շուտով ձեզ խոստանում եմ, մենք կհրապարակենք եւ կբարձրաձայնենք այն ամենի մասին, ինչը մենք արդեն գեներացել ենք։ Որոշ քաղաքական ուժեր օրինակ ընտրությունների ձևով են տեսնում, հա, Երևանի ավականը արդյոք ձեր կուսակցությունը մասնակցում է ընտրությունները։ Այսօր չկա այն մեր պատկերացմամբ այն կերպարը, ով որ այսօր կարող է մասնակցել եւ հաղթի։ Կան, հա, բայց այն բանի ասած, որ ով որ հնար ու կարող է չի ուզում, ինչի՞ս պատճառով, հիմա վերացական եմ ասում, ով որ չի կարող, նա ուզում։ Եթե ընդդիմությունն էլ աշխատանքը 0 այդ դեպքում չի ստացվում, որ մաշեցրել են այդ հարային հստակությունը եւ ես չեմ ասում, երբ որ ամեն ինչ ըստ էության արդեն ծայրահեղ վիճակում է։ Չէ, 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 ստեղ դա որևէ կեր չի արդարացնում այն մեր հայրենակիցների շերտը, ով որ ա մերժում է երկրորդ նախագահին, երրորդ նախագահին Նիկոլին, հետո այդ արդարացնում է, գիտեք ինչն է նման, մի քիչ օրինակ բերեմ, որ ավելի պարզ լինի։ Ոնց որ մեկի տունը վարվի, գորա որ բաժա մենոտ վարվում է հրդի հավան, հարևանը բերի կարմիր գույնի, չոր շոր բունքը հանցնի դրանով, ասի ես կարմիր գույնը չեմ սիրում, իսկ ավում։ Այդ մեր բան շատ շատ վերացական է այսօր վիճակը, նմանադրա։ Ու ես նորից եմ ասում, որևէ կեր չի արդարացնում այդ բոլորին մեր ժողների, այսինքն
ես մի անգամ եղել արի դասերեմ դրա մասին, մի հատ եկեք գնել։ Մենք այսօր կազմված ենք մեծ ՀՀ առությունը, լավ, այսպես ասած, թե ներսը, թե դուրսը։ 15%-ը դա բան իմաց, հայրենասեր, ազգանվեր մարդիկ են, 15%-ը տականքներ են, իսկ մնացած 70%-ը երկրի ղեկավարը ինչպիսին, իրանք այդպես են իրանց սպահում։ Երկրի ղեկավարը այրուց է, իրանց սպահում են առությունը, եթե ոչխարը, սպահում են իրանց ոչխարը։ Սա է։ Ինչքան է դաժան հնչի դա, այսպես է։ Եվ նաև տեղ գյուղից հիմա տեղեկություն ունեք թե չէ, քանի որ այսօր թիրախավորել են Թշնամին, ինչ վիճակ է այնտեղ։ Դե հիմա այս տեղել հիմա էլի մենք գալիս ենք մի հատ անհասկանալի վիճակի, որ Ռուսաստանի խաղապա ուժերը ինչ են անում այնտեղ։ Այսինքն փորձում Ադրբեջանը տեղադրի դրոշը, հիմա այդ մեր տարածքներ, թե բանի այդ կամուրջի եզրներ, թե բան եւ ընչեք այդ պրովոկացիան անում, բան չեք սադում։ Հերիքի, դե մերոնք ես բարձում եմ շատ պատշաճ ու այո, մեր բանակում այսօր կան հայրենասեր պրոֆեսիոնալ զինվորականներ։ Ու այդ ես համարում, որ այդ կրակը պատավոր կրակեցին, շատ ճիշտ արեցին։ Հետո ինչ են անում ռուսները, այդ խաղապաների հրամանատարը գալիս է, որ ինքը իր դոշով գառնականի Ադրբեջանի դրոշը կանգնացնելու համար։ Լավ, սա հաստատանք, ես ինչ չա։ Իսկ որտեղից է եղել, այն տարածքից են փորձել առաջ գալ, որտեղ որ արդեն ներխուժել էին։ Լսեք, եթե դուք այդ հատվածով անցել եք, ինչ որ լեզվիորդ, տեղ գյուղը, որ ավարտվում է, այդ նոր ճանապարհը, այսպես ոչված, որ շրջանցում աղավնոն եւ այլն, հա, այդտեղ կա մոստ, կամուջ, որը մենք կապը շարունակում ենք Լաչինի միջանց եւ Տակով Ադրբեջանի ճանապարհն է։ Հիմա այս անցակետ կոչվածը ադրբեջանցիները դրել են, երբ որ մեր կողմից կամուրջը անցնում եք ու այնտեղի վրա, ու կամ կարուճի վերջամասին։ Իրանք հիմա փորձում էին դրոշը բերեին այս կողմի վրա, այսինքն դեպի տեղ գյուղ են վերում, այդտեղ տեղադրում։ Այսինքն սա մաքուր սադրանք էր, մաքուր, ու այդ սադրանքը չստացվեց, կարծում եմ, բայց այդ սադրանքը երբ որ չստացվեց, ռուս խաղապաները ոչնչացեցին այս իրավիճակին։ Պարոն Հակոբյան, ռուս խաղապահներից դժգոհ է նաև Նիկոլ Փաշինյանը, այս հարցում համակարծիք եք Պաստորեն Իշխանության հետ, թե օրինակ միջազգային դիտորդների տեղակայում եւ այլն այս հարցին դեպքում կոնկրետ պետք է մենք կիսենք մի քանի հարցության վրա, նույն ռուս խաղապաները առհասարակ Ռուսաստանի Դաշնության որպես մեր, հա, դինակից, սոյուզի եւ այլն։ Այսինքն դնենք մի քո 97 թվականի պայմանագիրը, համաձայն որի Ռուսաստանի զորքը պետք է մինիմում ասա։ Դնենք մի քո ՕԴԿԲ-ի մեր ալյասիկը դրանը, հայերենից ՕԴԿԲ։ Հապկ, հապկի այդ այսօրվա գործողությունները ներսնեն, կան, չկան եւ այլն։ Այստեղ մենք պետք է հասկանանք նախ Ռուսաստանի ներքին իրավիճակը, իսկ ներքին իրավիճակը բավականին բարդ, շատ բարդ, ու կարծում եմ, որ իրանք ինչ-որ մի տեղ որոշել են, բայց դա իրանց ներքին քաղաքականությունն է, որը մեր կներեք, մեր կոպիտ ասած վերքերը չի բուժում ոչ մի կերպ, ինչ-որ մի տեղ, ինչ-որ մի մասով, թե ադրբեջանցիներին, թե թուրքներին, ինչ-որ գոհացնեն, բայց ես ներողություն եմ խնդրում, բամենք չենք ձեր 100 տարվա կոպիտ ասած զինակից։ Իսկ դա նաև իշխանությունների վեկտոր գործողությունների առհետևանքը, արդյունքը չէ, որովհետև մենք տեսնում ենք, որ խաղացողներին արցախյան խնդրի հետ կապված փորձում են փոխել, ավելի շատ արևմուտքում են օրինակ հանդիպումներ լինում, ավելի շատ արևմուտքի պաշտոնյաներն են կանոններ թելադրում, քան հիմա ռուսական կողմը։ Ես կարող եմ ասեմ գլոբալ ասպարեզով իմ տեսանկյունից ինչա կատարում, այսինքն այդ կոմունիկացիաները բոլորի համար հարմարա որ բացվի, այդպես ասեմ, եւ Միացյալ Արևմուտքի եւ Ռուսաստանի, երևի միայն Պարսկաստանն է դեմ, այն էլ ինչ որ վերապահումներ, բայց ամբողջ քննիրը ով պետք է իրականացնի վերահսկողությունը, բնական է Արևմուտքը կատեգորիկ դեմ է, որ դա ռուսները, ռուսները կատեգորիկ դեմ են, անի դա ինչ որ որևէ մեկը բացի իրանցից։ Այս պահին ո՞նե Ռուսաստանին վստահված է։ Հա, արդեն, բայց սահմանապաններն են իրենք կանգնած, չէ՞, թե վաղուց մեր մոտ, բայց ի՞նչ է խանգարում, այո, մենք որ պնդենք, որ Ժորժ ջան, ի՞նչ նշանակում, ինչ որ մեկը պետք է վերահսկի։ Սուվերեն երկիր ենք, չէ՞, հուսա վերում են հիմա ինչի, որ անարտամ, այսօրվա իշխանություններ կառավարությունս է, այսքան։ Շնորհակալություն։